Այսև Սակարթոլը ջազ կլուբշի ախալգազ դա կարթոլի ճազմենից բեկակոտ Չիաշուլի սաղամը մոյեցխով։ Սաղամաս կուլտուրիս է դա ձեկտադասյուս միստրի նիկար ուրուած դա այսցրով բեկակոտ Չիաշուլմա սակութարի ռեպերտուարդեն դամգերը մեն Մուսիկաշի մուշավ, իդրե մողացելուպս դիտի դամսախորբյան։ Սիրծադա դավուկարի, ճաստանդարդեպի, դա ասեղը չեմի որգինալի տեմեպի, դա սոլոն ամրեպցը։ Արմի դա եխազետ մետի կոմբլիմենտը բիտա կատին ավուրեպի չեղամքով, Սոպլու է շելում այդպես ամասակիս մուսիկո շետուսեպշի, էրդերդի պիրվոլ տագանը իսաց ավկս շանսի դա պրետենզիարեն գաղթես ճազիս նամդուլի սուպեր ուարսկլովի։ Մոնդ ամդրույթյուս դասրուլ է բուլարգադարձ